Ուրեմն կուզեի մարդուս համոզեի, որ գենդեր փարթին մեծ շուքով նշենք, սենց կանգնած լինեինք արդեն, այդ ռոզովի ծուխը որ բարձրանար, կիսուրս ձևական վատանար, ընկներ ներքև, մարդս լոմի դեմքով վազեր բանը մամային օգնելու, ես մենակ պուպու մնայի մեջտեղը կանգնած, մորքրիս աղջիկները գային գրկեին, հուզվեինք, ուրախանայինք, տալս այդ պահին քթի տակ ասեր, արժեր մամայի առողջության հաշվին էս առիթը նշվեր, չլսելու տայի, իրիկունը գնայինք տուն, կիսուրս տենց հենվեր տրիմոյին, ասեր, դյուցազն բալես, վատացա, չիմացա, աղջիկ էր թե տղա, ես ասեի, ասաց է, աղջիկ էր, ֆռար ինձ ասեր, Հռիփսիմե, ես իմ տղայի հետ եմ խոսում, մարդս ֆռար ասեր, հա, մամ ջան, աղջիկ ա, կիսուրս քթի տակ ասեր, արդյոք արժեր մի հատ Սոնոյի չգնալու պատճառով այդքան ծախս ստենայինք մենք, թող գնար Սոնոյի, իմանայինք, այդ ծուխի հոտը վրիցս չի անցնում։ Հուզվեի, գնայի, հեկեկայի, այդպիսի գենդերափարթային սեր եմ ուզում։